Rovciun Ardele Arena Chisinău! Ișpasă! Ես արդյոք բոլոր հարցերի պատասխանը տվեցի և դրա համար ես վերջ երկրորդ խոսակցությունը չեմ անդրադառնում։ Սիրելի հայրենակիցներ, այսօր շատ կարևոր բան տեղի ունեցավ, որին ուզում եմ անդրադառնալ ու բոլորը զգացել եք։ Վստահ եմ ձեր սրտից եմ ասում այն ինչ որ պետք ասեմ։ Երբ որ մենք այսօր հավաքվեցինք եկեղեցու բակում, շատ խորհրդանշական կարևոր բան էր տեղի ունենում, բոլորը իրար գրկախառնվում էին, մենք որ չէին տեսել իրար արդեն կարոտել էին, գրկում էին իրար, հետաքրքրվում էին միմյանցով, գիտենք ինչի, որտեղ մենք այլևս մենք ընտանիք ենք, մենք պայքարի ընկերներ ենք, մենք մեկ ամիս միմյանց թիկունք ենք պահել, պայքար ենք առաջնորդել, ու այս պայքարը միասին հասցնելու ենք իր հաղթական ավարտին։ Այն զգացողությունը, այն իրար տեսնելուց ընդամենը մեկ օր չենք հանդիպել, այն հուզմունքը, այն գրկախառնությունը, որ կար, դա շատ կարևոր բանի մասին է հուշում, դա հուշում է նրա մասին, ինչի մասին ամեն օր ես հրապարակից հայտարարում ենք, այս պայքարը անկասելի է, այս պայքարը այլ ընտրանք չունի, քան հաղթանակը։ Վերցավեր տոնով, իրոք մեն որ ասում ենք լավ զարդնելա, մեն որ ասում ենք ժողոտը ոտքիրա կանգնել, պակեցիք այդ բոլոր խոսակցումները, հետևաբար միայն խոսում ենք ահավելիքներից ու մեր պայքարից։ Այսօր մենք գիտենք, հարավակ չենք նախատեսել, սիրելի հայրենակիցներ, երդունենք, գնացին քնչական կողմիտը, մեր պահանջները ներկայացրեցինք, այնուհետև գնացին հատուկ քնչական ծառայություն, որին կոչվում է հակակոռուպցիոն կոմիտե, խոսեցինք այն ապօրինությունների մասին, որ իրականացվում է մեր երկրում, ապօրինի կալանավորում էր պայքարի մասնակիցներին շինց ու կեղծ քրեական գործերով, և ուղերձը շատ հստակ է, ովքեր այսօր Նիկոլի իշխանությունը պահելու համար քաղաքացիների նկատմամբ բռնություններ, ապօրինություններ են գործում, պետք է հստակ իմանան, իրենք Նիկոլի հետ հավասար պատասխան են տալու։ Եվ այս գլխից զգուշացնում ենք, հետո չասեք, դե մեր գործով էինք զբաղվում, մեր աշխատանքի բնույթն էր դա, դուք անձամբ պատասխան եք տալու այն բոլոր ապօրինությունների համար, որ անում եք հանուն նրա, որ ես մարդը մեկ օր ավել մնա իշխանության, բայց վստահ եղեք, չի մնալու։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ առաջադառնալ, այս մասին շատ ծավալով խոսենք մեր շաբաթօրվա հանրավակին, բայց կարճ առաջադարձ այդ կապիտուլյանտի երեք ազգային ժողովում արած երկու հայտարարությունների մասին։ Ինչ ասել երեք խորհրդարանում, ցանկացած կարգավիճակ, որը կերաշխավորի Արցախը հայության, Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը մեր համար ընդունելի է։ Մարդը բացահայտ հայտարարում է, որ դեմ չի, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում և Անի կազմում, և այսօր Ալիևը Միկոն Դավաճան
տեսեք, սիրելի այրինակցներ, այսօր ինչը հայտարարել Ալիևը, ասել է ես Նիկոլ Փաշինյանի հետ ունեմ պայմանավորվածություն, որ որևէ պարագայում չխոսվի Արցախի կարգավիճակի մասին։ Սա այն մասին է, ինչ մենք ամիսներ շարունակ ասում ենք, և ազգային ժողովի այն նիստը, որից իշխող կմբակցությունը թախավ, դրա պատասխան այսօր տվեց Ալիևը։ Այն որ ամիսներ շարունակ ասում էին, որ Ալիևը և Նիկոլը ունեն պայմանավորվածություն, երկիրը կտոր-կտոր հանձնելու, դեր կային մարդիկ, ովքեր ասում էին այդպես չէ։ Եվ կարծում եմ, գոնը այսօրվանից հետո բոլոր են մարդիկ, ովքեր ինչ-ինչ հանգամանքներից ելնելով դեռ ջրբաժանի հետ հատվածում են, պետք է հասկանան, որ դավաճանի հետ հավասար պատասխանատվություն են կրում։ Շապա երեկվա դրա հայտարարության, այսօրվա Ալիևի հայտարարության և այս հարցերի մասին շատ մանրամասը խոսելու ենք շապատ օրվա մեր հանրավակում։ Հիշում ենք նաև մենք ասել էին, որ շապատ օրվա հանրավակում խոսելու ենք առանց Նիկոլ Հայաստանի մասին և ներկայացնելու ենք ձեզ, թե սրանց հեռացնելուց հետո ինչպես, ինչ քայլերով և ինչ ծրագրով ենք երկիրը դուրս բերելու այս իրավիճակից։ Իսկ մեր պայքարի շարունակության, ընդլայնման, մարտավարության և կառուցվածքային փոփոխությունների մասին երեք չէ առաջի օրը ես շատ ծավալում խոսել եմ։ Փորձ արվեց շեղել գլխավոր թեման և կարևոր նյութը, բայց դուք այսօր բոլոր հարցերի պատասխանը տվեցիք։ Միություն, պայքար, հաղթանակ! Միություն, պայքար, հաղթանակ! Միություն, պայքար, հաղթանակ! Միություն, պայքար, հաղթանակ! Ուրեմն սիրելի այրենակիցներ, վաղը չէ մյուս օրը, շաբաթ օրը, հունիսի 18-ին, ժամը 19:30, այս հրապարակում հրավիրում են համապետական հանրահավաք։ Ուրեմն մեկ անգամ ևս, հետքայ չկա, նահանջ չկա, մինչև վերջ, մինչև վերջ, մինչև վերջ։ Ժորջան, պին մնացեք, ամուր, մինչև վեջ, առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Լավ մնացեք, այս հրապարակը ձեր տրամադրության տակա միշտ դայմացեք, առաջը!